Հարգելի գործընկերներ, եւս մի թեմա, որին ուզում եմ անդրադառնամ, մենք փոփոխություններ կատարեցինք մեր հակաճգնաժամային առաջին միջոցառման մեջ, ավելի ճիշտ տրանսֆորմացիայի ենթարկեցինք այդ միջոցառումը, որի նպատակը ներդրումների խթանումն էր, եւ ես տպավորություն ունեմ, որ մենք համեմատ դեպս գործարար միջավայրը բավարար չափով իրազեկված չէ այդ մասին։ Պարոն Գրիգորյան, 1-2 բառով ներկայացրեք մեր կատարած փոփոխությունների իմաստը, որպեսզի նաև այս հարթակ օգտագործենք հանրային իրազեկման համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Իրոք հունիսի 20-ից ուժի մեջ է մտել մեկ կանոն, որը ես կարծում եմ շատ կարևոր ու ռազմավարական կանոն է, որը մասնավորապես հետևյալի մասին է. Մենք մինչ օրս սուբսիդավորման գործիքը աշխատում էր հետևյալ տրամաբանությամբ. մինչև 250 միլիոն վարկային ռեսուրսները սուբսիդավորվում էր մինչև 1 տարի ժամանակահատվածի համար։ Մենք ուժի մեջ ենք մտցրել հետևյալ սահմանումը. Եթե ձեռնարկությունը, եթե տնտեսավարողը 50 միլիոն դրամի չափով կանոնադրական կապիտալի համալրում է իրականացրել, կամ կիրականացնի 20 թվականի ընթացքում, ապա նա ստանում է հավելյալ հնարավորություն սուբսիդավորվել 400 միլիոն դրամ համարժեք վարկի չափով, եւ արդեն իսկ 36 ամսվա ժամանակահատվածի համար, որը շատ էական է, պարոն վարչապետ, ինքը էական արտոնյալ հնարավորություն է, եւ եթե համալրումը իրականացվել է 100 միլիոն դրամի չափով կամ կիրականացվի 20 թվականի ընթացքում, ապա տնտեսավարողը հնարավորություն ունի ստանալ արտոնյալ 500 միլիոնին համարժեք վարկ եւ 48 ամսվա համար։ Սա, կարծում եմ, լրջագույն խթան է, եթե պարզ հաշվարկ անենք, ըստ էության տարեկան խնայողությունը տնտեսավարողի սուբսիդիայի մասով, եթե վերցնենք 500 միլիոնը, իսկ մենք ըստ էության նպատակից կախված ընդհուպ միջև ամբողջությամբ սուբսիդավորում ենք տոկոսադրույքը, ըստ էության դա 1-2 տարվա իր շահն է, որ ինք կարող է ներդնել կանոնադրական կապիտալում։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր գործիք է, ու ես պայդրությամբ, եթե չեմ սխալվում, 1 հայտ 1 վարկ այս կանոնով բավարարվել է, եւս 2 հայտ քննարկման փուլում է, բայց ես կարծում եմ, որ պետք է այս գործիքը տարածում ստանա, պարոն վարչապետ, բայց օգտվելով առիթից ուզում եմ հիշացնել նաեւ մեր հարկային բարեփոխումները, որոնց մասին քիչ խոսեցինք, բայց շատ ռազմավարական եմ համարում, եւ դրա արդյունքում մեր հաշվարկները ցույց է տալիս, որ տնտեսության մեջ հավելյալ 64 միլիարդի առնվազն շրջանառությունը մնացել, դա շահութաարկի կանխավճարի կանոնի փոփոխությունն է, որը ըստ էության ռազմավարական փոփոխություն է, դա ժամանակավոր գործիք չի, դա արդեն միշտ գործելու է, աննախադեպ հնարավորություն կա, որպեսզի շահութաարկի կանխավճարները իրականացվեն ոչ թե նախորդ տարվա շահութաարկից, այլ ընթացիկ եռամսյակների շրջանառությունից, որը կարծում ենք, որ շատ լուրջ փոփոխություն է, եւ նաեւ իհարկե շատ ցանկալի չէր, բայց տուգանքների մասին էլ չմոռանանք, ես խոսում եմ այն փոփոխությունների մասին, որոնք հունիսին են ուժի մեջ մտել, այնուամենայնիվ սանկցիաների մասով էլ փափկեցումը տեղի ունեցել, այսինքն 0.075% օրական տույժը դարձել է 0.04%, որը բավականին ողջամիտ է, եւ վստահաբար ողջամիտ ուշացումների համար որևէ կրիտիկական հետևանք չի առաջացնի տնտեսավարողների համար։ Եվ շեմն էլ է վարձացել։ Արգելանք դնելու շեմը 1.5 միլիոն է հասել։ Ճգնաժամի ամենասկզբից մենք հայտարարեցինք, որ այսպես ասած հարկային արձակուրդների տեղային քաղաքականությունից հրաժարվում ենք, եւ սրա արդյունքում, մեր քաղաքականության արդյունքում մենք մշտական բարեփոխումներ իրականացրինք հարկային համակարգում, որը գործելու է նաև ճգնաժամից դուրս եւ էականորեն բարելավելու է գործարար միջավայրը։ Այնպես որ ես կարծում եմ, նաև այս փոփոխությունները շատ կարևոր են կանոնադրական կապիտալի փոփոխության պարագայում,
400 միլիոն եւ 500 միլիոն դրամ արտոնյալ վարկավորում, սուբսիդավորվող վարկավորում ստանալու, ընդ որում 36 ամիս համապատասխանաբար եւ 48 ամիս ժամկետներով։